Հələ տեսեք ինչ փոշի է։ Այստեղ մարդիկ իրար չեն տեսնում, նայեք ինչ փոշի է, առանց խոնավեցման, առանց ջրցան սարքերի։ Նայեք, նայեք, մարդիկ են ապրում, բազմաբնակարան շենքեր են այստեղ։ Թքած ունի ՔՊ-ն, քաղաքացիական պայմանագիրը, բացարձակ թքած ունի, թե ինչ է տեղի ունենում։ Հիմա մենք կփորձենք կապվել Երևանի քաղաքապետարանի համապատասխան վարչությունների հետ, որպեսզի տեսնենք, թե էս ինչ ապօրինություն են սրանք անում։ Ոնց կարելի է այս վիճակով մարդկանց առանց էդ էլ էս աղտոտված օդի միջավայրում, ոտնահարելով մարդկանց իրավունքները, այսենց խայտառակ բան անել։ Սա ինչ է նշանակում։ Սա է ՔՊ-ի դեմքը։ Էլի անունը ինչ են դնում։ Ես ասեմ ձեզ անունը ինչ են դնում։ Ես ձեզ պարզ ասում եմ, ես երդվում եմ։ Ես 100%-անոց ինֆորմացիա եմ ասում։ Հիմա տենց օրենք ա դասեք։ Ով գնում ա դիմում ա սեփականաշնորհման համար, մի ամիս չանցած գալիս են ու սկսում են քանդել այդ պարխոտնակները։ Կողքին էլ են հետը տուժում են։ Այդ եթե սեփականատուն Ես ասում եմ դա 1000%-անոց Կներեք, քաղաքապետի որոշումը տեսել եք, Այո, որ 9 դռով երկու շենքի այո, բայց քանդում են 9 դռով 3-ը։ Հա։ Ավտոտնակներն են։ Սա 9 դռով 3-ն է, բայց չգիտես ինչի որոշումը կայացվել է քանդելու 9 դռով 2-ը։ Որոշումը կա հաստատված 9 դռով 3-ի բազմաբնական շենքի։ Ուզեցել են սեփականաշնորհել, ուզեցել են քանդել են։ Որոշումը կայացված է 9 դռով 3 ավտոտնակները քանդելու, այստեղ քանդում են 9 դռով 2-ինը։ Ես չեմ հասկանում, էս ինչ իրավիճակ է։ Վարձակալատը քանդում։ Իսկ եթե ովքեր որ գործընթացում են, չէ՞, Այստեղ մարդկանց կարծես թունավորում են, Տիգրան Ավինյան, նման որոշում եք դուք կայացրել։ Սա ինչ է նշանակում, էս ինչ է, ինչի՞ չեն ջրցան մեքենա գոնե օգտագործում։ Փող չունեք, պարգևավճար մի ստացեք, էս ինչ վիճակ է։ Խեղդվեցին այս մարդիկ այստեղ։ Ուղղակի պետքա տեսնեք, էլի։ Ասենք ես միակ կին, ոչ միակ, ոչ մի կին չկար, դե երդվում եմ։ Ոչ, մարդիկ ես էլ տեսել։ Ես եկել եմ մտել եմ, տղամարդիկ, տղամարդիկ որտեղ միլիցիոներներ եկել են իմ թևերից բռնել են քաշում են։ 5 հոգով չեն կարողանում քաշել։ Ու եկել են, դա ճիշտ է։ Իհարկե սխալ է։ Ձևով է վերաբերվում։ Իհարկե սխալ է։ Կամ Ես ասում եմ ամոթ, ամոթ, իրաց էլ ես քաղաքապետարանի աշխատողին ասում եմ ամոթ, ամոթ, ձեր դռանի կարա այդ բանը չօգնի։ Ասում են ինձ անիծում են, մի դա անեց, Փաստորեն դու եկել ես իմը քանդում ես, գիտես որ անիծել է։ Այո։ Անիծելը ո՞րն է։ Խի դրան էս է, ո՞ր անիծում, եթե դիմացին չօգնի այդ բանը, քանի դու այդտեղ ես աշխատում, կարող է չլինի, վաղը դու այդտեղ չաշխատեցի, հազարը մի բան կարող է Կարող է լինել, այո։ Քո կողքը մեկը կանգնած է։ Այո, Դա այո։ ճիշտ է։ Իհարկե սխալ է։ Դա անեծք եթե ես անեծք բառը ինչ-որ ձևով իրա նախկի հետ մեկնորդում Դե իրենք հասկանում են, որ մարդու որևէ անշարժ գույքը քանդելը անեծք է։ Էն ինչը որ դու ես անում իմ հանդեպ, այո։ Քաղաքապետարանին պետք է, ես հորդորում եմ, որպեսզի քաղաքացիները դատի տան քաղաքապետարանին այս խայտառակ քանդման աշխատանքներն իրականացնելու համար։ Ոնց կարելի է այսպիսի քանդման աշխատանք իրականացնել առանց համապատասխան որևէ միջոցառման, ոտնահարելով բնակիչների իրավունքը, տիրապետման իրավունքը։ Այնքան կան այդպես գարը, ես չեմ ուզում որևէ մեկի մազին ինչ-որ մի բան լինի։ Ինչ է պատճառը, ես էլ եմ ասում, ոնց է, էլ կողքին տեսել են սեփականաշնորհ, կողքիններն էլ հետը ասում են, հավասարացրեք հողին։ Կարմիր բերետներին էլ բերել էստեղ կանգնացրել են։ Ձեռարնոցի է, ես ես լուրջ եմ ասում, սա վանդալիզմ է։ Սա ուրիշ ձևով հնարավոր չէ անվանել։ Մարդիկ մոլորված չգիտեն ինչ անեն։ Երբ որ ասում են օրենք է դուրս եկել, որ 30 տարուց ավել ինչ-որ մի բան, որ դու թեկուզ Ինքնակամ շինությունները օրինականացնելու մասին որոշում։ Իսենց բան են ասում, հայրս 1930 թվականին է սա կառուցել։ Իրա օգնությամբ այս ամբողջը սկսվել արվել են, մարդիկ կան գիտեն։ Եղան ես ծնված օրվանից ես շինություն եմ ասում, կառուցվել է իմ ծննդյան օրը։ Ձեզ ավելի շուտ, հա։ Ստեղ եք ապրել։ Ես եկել եմ ինչ-որ մեկից գնել եմ։ Ու ժամանակին այս հողը եղել է այս երկու շենքերի, այս ամբողջ հողը, կոոպերատիվ շենքեր են եղել, իրանց է պատկանել։ Հետո թաղապետարանը, այն բանի երկրի փլուզումից հետո ինչ որ ձևով հայտնվեց ու դառավ այս հողերը իրանց է, իրանց սեփականության։ Այդ 1990 թվականին մերն էր, այդ ոնց եղավ որ դառավ իրանց սեփականության։ Ճիշտ չի էլի, ախր չի կարելի։ Դուք անգամ գրում են 9 դռով 2 շենքի բան գալիս է։ Որոշումը կայացված է 9 դռով 2։ Ուղղակի ապշում եմ։ Բայց սրա համար պետք է դատի տալ։ Ես տալու եմ 100%։ Իմացեք, որ մենք ձեզ հետ ենք, մենք ձեզ հետ ենք եւ միասին դատի կտանք։ Միանշանակ։ Այո։ Ես ուղղակի ես Խեղդվեցիք դուք։ Այս փոշու մեջ պարզապես անհնար է շնչելը։ Կանգնել եմ բոլորին ասում, դուք տղամարդ եք, եկել եք կնոջը քաշ քշում եք, ասում եմ, ես ուղղակի այն վիճակում եմ, որ ես ինչ վիճակ եմ, բոլորը կանգնել են, նկարում են, բա դուք տղամարդ եք։ Բա Էդ ա անեծքը, հա? Որ կանգնես դիմաց ձեր նմաններին կանգնես, ասես, որ ամոթ ա, վաղը կարող ես քո առաջ էլ լինի, բոլորի առաջ կարող ա կանգնել։ Այո։ Բա մենք մեկից պատրաստա չանենք ոչ մի ձևով։ Այո։ Ես ուղղակի չեմ հասկանում, ոնց կարելի է մարդիկ մոռացել են բարություն բառը ինչ ա։ Մարդկությունն են մոռացել, ՔՊ-ի օրոք միայն բոլորը ՔՊ-ին, Բոլորը մեկը մեկի վատն են։ այո, թշնամանք է սերմանել ՔՊ-ին բոլորին։ Բայց էլ եմ ասել, ինչ ուզում ալիս, բոլորը իրար վատը, ով ուզում ա ուզի։ Ես բոլորին լավն եմ ուզում, երդվում եմ, թող բոլորին միայն լավն եմ։ Եթե սուտ եմ ասում, Շատ եք դուք արդեն, շատ եք հուզված, այս կինը ահա որ վիճակում ա, ինչ անենք։ Չկա տենց մարդ, երդվում եմ, որ ես լավություն արած չլինեմ։ Կյանքում որևէ մեկին ասեք վատություն արել եմ, չեմ արել, բախի իմ առաջ բան են անում։ Մեկ այլի չեմ կարող։ Քրիստի, պետք է դատի տալ։ Անպայման պետք է դատի տալ, անպայման։ Գալիս եք։ Հա, դատի կտա, անպայման պետք է դատի տալ։ Բանավոր է ծանուցել, բայց ինքը չունի բան։ Իրավունք չունեմ։ Իրավունք չունեն, ոչ մի իրավունք չունեն։ Ոչ մի իրավունք Բա ես չունեն։ աշխատանքս թողնեմ կամ հասնեմ ինչի համար, որ իրանք անօրինական ձևով, առանց որևէ մեկի ստեղ դենտան լինելով, իրանք ուզում դռները ջարդեն, ու մեր չի եղածը, մեզ լավություն են արել ստացվում, հա, որ մեր չի եղածը տարել են այդտեղ շպրտել են։ Ասում է գեղեցիկ դրել են, նախ այդ գեղեցիկ ի՞նչն են դրել։ Իմ եղած ապրանքը տարել են, լցրել են այնտեղ։ Մեբել կար մեջը, հեծանիվներ էին, երեխու ավտոն ա, ինչու։ Վայ Աստված, ազիզ ջան, հա։ Ինչ ա, այդպես լցած ա, գազի պլիտա ա, մեջի վերջեր ա, հազարը մի բան, ասեմ մեջը ասեք փող տալ։ Ես ասում եմ, այդ փողը տարել եք։ Դե բերեք տվեք։ Դե բերեք տվեք։ Պրոստը ափսոս սուտ ասել չգիտեմ։ Հա, Ափսոս։ հա։ Դե չէ, էդ էլ կսարքել գլխերին։ Ես ուղղակի չգիտեմ էլի ինչ ձևով կարելի ա սա անվանել։ Վանդալիզմ, վանդալիզմ, այո, շատ ճիշտ դուք բնութագրեցիք։ Սա վանդալիզմ է։ Ինչի մասին ա խոսքը, դուք ինձ վերան են։ Ես ասում եմ, հորս իշատ, իմ հայրն ա, սա իրա։